Անակնկալ այդ գումի շուկա վարչապետը լսել է, ահազանգեր ստացել հատկապես գյուղմթերքի բարձր գների մասին ու որոշել ստուգել անձամբ։ 800 դրամ։ Ինչի՞։ Այս սեզոնին պամետոր 800 դրամ։ Տաղավարներով շրջելուց հետո վարչապետն արձանագրում է գները հատկապես սեզոնային մրգի ու բանջարեղենի իսկապես բարձր են։ Վաճառողներն ու վերավաճառողները նույնպես հաստատում են անցյալ տարվա համեմատ թանկացել են։ Ես վերում եմ, կարող է սուպերմարկետից էժան ստեղ դնեմ, ծախեմ, ժողովուրդը չմոտի կանա։ Թույները որակով չեն ազդում, շոգա, ջուրը քիչ է, պակաս, այտենց բաներ։ Տարբերություն են բարձր այս տարի, որովհետև դաշտը չորացել է։ Գումի շուկայից հետո երրորդ մաս տարբեր շուկաների գները համեմատելու համար։ Վերջին երկու ժամվա ընթացքում գյուղմթերքի գների հարցն էի քննարկում տարբեր գերատեսչությունների և պաշտոնյաների հետ, և կարծիք էր հնչում, որ գումի շուկայում գները կարող են սովորականից մի փոքր բարձր լինել, որոշեցի նաև հիմա գալ Նարեկի Նժդեհի հրապարակ, երրորդ մաս։ Նժդեհի հրապարակի շուկայում շրջելուց հետո Նիկոլ Փաշինյանը տարբերությունները նկատեց, էժան չեն, բայց գումի շուկայի համեմատ գներն ավելի ցածր են։ 190 դրամով է, բայց այդքան էլ լավը չի։ Շուկայում առևտրի կենտրոններում մի բանջարեղենի գները երրորդ մասում ավելի բազմազան են, ընտրություն կա, նույն լոլիկի գինը սկսվում է մոտ 200 դրամից հասնում 650-ի։ Փոքր ձմերուկներն էլ ի տարբերություն գումի շուկայի երրորդ մասում կարելի է գնել նույնիսկ 60 դրամով։ Գումի շուկայում սենց մանրերը չէ, բայց ձմերուկը 150 դրամով։ Էժան բանջարեղենն ու միրգը հիմնականում ապրանքային տեսք չունեն, գները այստեղ են ամեն դեպքում տարօրինակ բարձր վարչապետի գնահատականն է։ Շուկայից հետո կենտրոնական բանկ գների բարձրացումը վարչապետը քննարկելու է կենտրոնական բանկի նախագահի հետ։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։